Իմ սիրած բոլոր մեծ դեմքերն էլ փորձել էին։ Ես էլ էի ուզում փորձել։ Ուզում էի նմանվեի բոլորին։ Բայց հետո հասկացա, որ այդ ճիշտ ճանապարհը չէ։ Այդ ճանապարհը տանում էր ինձ դեպի անդունդ։ Ամեն տեսակի թմիանու փորձեցի, բայց չէ, պետք չէ։ Ու հիմա ոչ մի կտավ էլ չեմ կարող նկարել։ Հաշիվը 3-2 օգուտ գնելի։ Ուղղակի չեն զարմացել։ Դու գիտեիր։ Դու գիտեիր, թե ինչ հանձնարարություն է։ Բա դու քիչ գիտեիր։ Ես նամակ չեմ ստացել, ես ոչ մի հանձնարարություն չեմ ստացել գնել։ Այսինքն ես չեմ կարա պարտվամ։ Բայց ես էլ չեմ ստացել հանձնարարություն։ Դու չէիր ինձ ասում, որ եթե հանձնարարություն չես ստացել, ուրեմն արդեն հանձնարարության մեջ ես։ Հա, դու չէիր ուղղակի մաքրում տած բաներով։ Լսի, գոնե դու կարաս ընկերոջդ բացածրես, որ չի կարան այնս լինի, որ ես ինչ-որ նամակ ստանամ, ինքը չէ։ Դե տենց կարա լինի, բայց այն դեպքում, եթե Տիրանը պարտված լիներ։ Դու էլ ընկար սրա խելքին։ Չէ, Տիրան, թե ինչ ու ինչոց է, ես իրոք չգիտեմ։ Ինչի՞ ես տենց հանգիստ նստել։ Դե իմ հանգիստ նստել, որովհետև շատ պարզ գրած էր հաշիվը 3-2 օգուտ գնելի։ Դու ինչ ես կարծում, Արմ։ Ես ասեմ, ինչ եմ մտածում։ Քեզ չհարցրի։ Այ Տիրան ջան, այս խաղի վերջում մեզ հնարավոր է ինչ-որ գումար տան, հնարավոր է ինչ-որ ուրիշ նվեր տան, կամ հնարավոր է օրագիրը տուզեն մեջը մի հատ 10 դնեն։ Հենց որ իմ կարծիքով չարժի ես քանի արդեր քայքայել սրա համար։ Բայց գիտես ճիշտ ես ասում, իրոք չարժի։ Ստոպ, ի՞նչն է ճիշտ ասում, խափում է։ Ուղի պիտի խափեմ։ Չէ, արմ, ես իրոք թքած ունեմ, արի։ Դու ի՞նչ մեր լավ հաճախորդներից չես դառնում։ Այդ ո՞րն է։ Դե մի քիչ թանկ բաներ պատվիր ես էլի։ Դու վերջին անգամ ես բեմին ինձ երբ ես տեսել։ Ես քեզ տեսել եմ վերջին անգամ, չեմ էլ հիշում։ Չես հասկանում, որ փող չկա։ Չեմ աշխատում։ Ես կոֆեն էլ որ խմում եմ, ուրախ եղի։ Կար այդ ունը խմեի գայ։ Լավ, լավ, էլի մի բողոքի, հասկացանք։ Մի կարգ։ Հարգանքներս։ Ինչ ես այս ժամին կանչել։ Արի, խոսալու բան կա։ Երևանք։ Փողը, ախպեր։ Նստի էլի։ Արոտ էլ էի։ Հենց ես ասում ես, որ մի կես տարի չես էլ։ Դե, եղել ենք, բայց իրանապատակին չի ծառայել էստեղը։ Եկել նստել, խոսացել, գնացել ենք ընդամենը։ Ոչինչ, մի քիչ սպասի, կարոտդ կառնես։ Այսինքն։ Չէր ուզում, որ բենդը վերաբացվեր։ Դե, հա, ուզում ես վերաբացես բենդը։ Անկեղծ ասած, չէ, ընդհանրապես։ Ոչ մի քաշող բան չկա, ոչ մի։ Չէ, էլի։ Հոգնել եմ շատ անկեղծ, թե ես բենդից, թե ես բեմից, թե երկացանգից էլ ու հա։ Հոգնել եմ նաև այս վիճակից էլի, բայց դե, բայց կարանք երկացանքը փոխենք, նոր երկեր կբերենք, ավելացնենք, սկսենք նորից աշխատել։ Այդ խնդիրը նրանում է, որ Մայան մեկա շարունակում օգտագործել, թե Ջենի մասին էլ խոսք չկա։ Ես մտածում էի ինչ անեի,
Ու ինչ։ Ու հասկացա, որ դու ճիշտ ես։ Գիտես, կարա բենդի վերաբացումը դրական ազդի էս ամինչի վրա։ Գոնե աղջիկներ մեր աչքի առաջ կլինեն։ Հա, մեր աչքի առաջ կլինեն ու մեր ուշադրության կենտրոնում կլինեն։ Ու հետո ես մտածում եմ, որ այդ պարապությունը չարիք ա ծնում։ Դե այդ պարապությունից ա, որ մարդիկ սկսում են հիմար մտքերով տարապել ու դրանք իրագործել։ Հանցագործություններ, կողություններ, երակները ինչ ասես լցնում են, թմրադեղեր։ Չէ, դե լավ, դե արդեն չափազանցում ես։ Դե, բայց դու սենց լավ ես տրամադրված ու ուզում ես բենդը բացենք, ու դե ես ամեն ինչի գաղափարն էլ տվել էի ես, հետ առաջարկում եմ։ Լսում եմ։ Արի բենդը վերանվանենք իմ անունով, լինի Մայք բենդ։ Մայք։ Ես, Մայք բենդ, Մայ Մայք բենդ։ Չէ, նո։ Իսկ ես կեզ ասում էի, Տիրան, ասում էի, որ մորանաս այդ փողերը։ Իսկ դու ասում ես, չէ, չեմ կարա, ոնց ես կարա մորանամ այդ իմ փողերն էլ։ Լավ, հանգստացի մի հատ։ Բայց ես չեմ հասկանում, ստեղ գրած է, դուք ունեիք մի օր ճիշտ դրսևորելու ձեզ, հանուն գործի։ Այսինքն էդ։ Դու էլ ես Բութարման։ Ես ես երեքիս ինչն ա միավորում։ Գործը, չէ, բայց ինչ էիր ուզում գրեին։ Գնելը որևէ խնդիր չստեղծեց մի ամբողջ օրվա ընթացքում, Տիրանը փորձեց փնտրել մեր հաճախորդին, ով երկրից գնացել էր, ցանկացած պահված կարող է իր հետևից խնդիրներ ստեղծի գործի համար։ Ինչն ա զարմանալու, որ պահը չես հասկանում։ Ո՞ր ա ստեղ արդարություն։ Առաջադրանք չեն տալիս, բայց գնահատում են ձեզ, չեմ հասկանում։ Սախ հիմարությունը, էլի արում։ Սախ հիմարությունը, հա։ Տիրան, որ սախ հիմարությունը, դու լուրջ չես գալիս խաղից։ Հա, հեսա որ հաջորդ անգամ գրելու առաջադրանք տան, գրի, որ էլ չես մասնակցում։ Գիտես չես անում։ Չնայած ես թվում ա դու իրոք ցկած ունես ես ամեն ինչի վրա, բայց մենակ նրա համար, որ ես չհաղթեմ, մինչև վերջ ուզում ես մասնակցես։ Տենց ա, չէ։ Իսկ եթե ձեզ էլի հանձնարարություն չգա, դժվար երկրորդ անգամ տենց կրեապին լինեն։ Մի բան կուղարկեն հաստատ։ Դու էլ գնա, գնա տուն մի քիչ հանգստացի, որովհետև մեզ էլ լիքը արկածներ ա սպասվում Տիրանը։ Լեզվիդ մի դուր։ Արի արում գնացինք։ Հա, մեկ էլ, իրիկունը հետ կգաս, գործ ունես։ Ռոբե, սկսվեց, որ աման եմ լվանում, ինչ ուզես պիտի ասես, ասում եմ Ռոբ։ Եղա, Ռոբ ջան, ինչ ես անում։ Դե պարապ էի, ամենու սաղորը դու չես անում։ Այ, այ քեզ, Ռոբերտ անսպասելի է, ահա որ ինձ համար։ Ես ամեն ինչ էլ կարամ անեմ։ Չէ, ես էլ գիտեմ, որ դու ամեն ինչ կարող ես անել, բայց որ ինձ համար։ Հա, Ռոբ, իսկապես անսպասելի է, դու ուզում ես ինձ նեղություն չտաս։ Դե հիմա Արձավ, շատ ապրես, Ռոբերտ, եթե անկեղծ ես։ Ես լավության տակից կարամ դուրս գալ։ Ես ինձ կարող ես գիշերվա այդ արկածների փոխատուցումն ա։ Էդ էլ էր քո համար։ Ապրես շատ, Ռոբերտ, լփակ երբ ջուրը։ Ինձ նայիր, սրանից հետո որ ամանները կլվանաս, եթե ունկից շատ կանես, որ նորմալ փրփրի, եղա՞։ Քո համար եմ մտածում, խնայում էի։ Ռոբ ջան, ես քանի անգամ եմ ասել քեզ, իմ մասին մի մտածի ընդհանրապես ու ոչ մի հարցի մի խառնուի, խնդրում եմ քեզ։ Ոնց ասեմ, կարևորը քո համարը, այդքան հերիք չի։ Չէ, ես լավության տակ չեմ սիրում մնալ, համեր սենց ասեմ, դու լավ կնիկես, որոշեցի քեզ օգնեմ։ Միատ նորմալ խոսի։ Ինչ որ բան սխալ ասեցի։ Չէ, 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 ամեն նորմալ ես ասում, Ռոբ ջան։ Ձեզ գնում եմ պարկեմ, մեջքս պոկվեց։ Ոնց էլ այդքան կանգնած լվանում էի։ Գնա հերս, գնա։ Դու որ եկար դարարի մոտիկ ընկերուին, հարցրեցիր ինձ։ Ինձ որ ես էլ չեմ հարցնելու, արդեն երբ ուզում գալու եմ եղավ։
Եղավ։ Հելու սրան նայի։ Ինչ է։ Սենց համով բաներ ունեք, չես էլ ասում, հա։ Դու գիտես, ես գիտեմ ենք ինչ ունեմ, հերց շու։ Դե որ չի գիտես, էլ նայեմ էլ ինչ էր ունեք։ Լավ, նայեն։ Աղջիկներ։ Նայում եմ ձեր սառնարանում ինչ կա ուտելու։ Դեմ չեք, չէ։ Չէ, Մայան իրականը պիտի հյուրասիրեր, բայց չէ։ Ամեն դեպքում չեմ կարծում, էլի անտարիից ավելի համով բան կգտնվի։ Մամ, նստում ես։ Չէ։ Չէ։ Ինչի նստեք, օգտվեք։ Բարյախորժակ։ Մերսի։ Մի քանը։ Դա ինչ է քեզ զանգում։ Չգիտեմ։ Համիկ։ Քեզ որ մի հատ լավ բան ասեմ, ինչ աչկալուսանք ես դարում։ Ինչ ա եղել։ Այս տղու շնորհիվ փորձերը վերսկսվում են։ Այսօր Ջենիին ասա ու եկեք փապ։ Այսօր։ Հա, եկեք ստեղենք։ Լավ։ Լավ բան ասեմ։ Եվ չգիտեմ ոնց ա ստացվել, բայց երևի մի քոնը ավոյին համոզել ա ու բենդը բացվում ա։ Գնում ենք։ Լուրջ։ Լսիս, կարող է դապուշը խաբելով ոչ մի փորձ էլ չկա։ Դե չգիտեմ, կարող է կարծում եմ, որ մի քան համոզել է Ավոյին ուղակի։ Մտածում եմ, հա, էլի Ավոն կարար բենդը վերաբացեր, բայց դժվար էլ ինձ կանչեր։ Մայա, ես վերցրու ձեռքից ասի փող։ Մերսի, մամ, բայց ինչ պարտադիր պիտի ասես, որ ձեռքդ գումար չկա, գիտեմ, աշխատավարձիդ կտաս։ Ապրես, մամ։ Դե բա իհարկե, Աննայի համար կարաս ամեն պահի տնից դուրս գնաս, բայց կնոջդ կենտրոնի չաստել չես կարող։ Ահա դու տաքսի կանչես։ Տաքսի պետք չի։ Ընդամենը ավակ, վերաբերմունքա։ Այ եթե հիմա Աննան զանգի, մի անգամից կգնաս, չէ՞։ Ինչ ես խոսում։ Այն օրը ինչի գնացի։ Ուրիշ ոստիկան չէ կարա գնաս։ Հա հիմա արժի գնալ, հա, ոնց որ։ Ինչ ես ասում, ես Աննայի ամենամոտ մարդն եմ։ Հա իհարկե։ Ավելի մոտ քան կնոջդ հետ։ Ավել պակաս մի խոսա, հա։ Լավ էլի։ Էդ ի՞նչ նա մաման ավել պակաս ասում։ Էս ականջ էի դնում։ Չեք ուզում լսեմ, նենց խոսացեք չլսեմ ուրեմն։ Գնել ջան, խնդրում եմ, ես ամեն ինչը քո հետ կապ չունի։ Ո՞նց ես մամ ջան։ Լավ։ Բայց հեչ լավ չի, պապ, որ մամային ինչ որտեղ չես ուզում տանես։ Էս քո գործը չի, դու հորդ ու մորդ գործել մի խառնվի։ Պապ, եթե հորս ու մորս գործն ուրեմն էդ ինձ էլ ա վերաբերում։ Խեր գնացել Աննայի տուն գիշերով, կարաս ասես։ Ես քեզ պիտի աչոտ տամ, դա քեզ չի վերաբերում, տղա ջան։ Լսի, ես չեմ հասկանում, հերիք չի ամբողջ կյանքներս քո գործի պատճառով առած էի մնացիք, հիմա էլ Աննայի տուն պիտի գնաս, հա։ Դե հավաքի քեզ։ Կարող է ուրիշ տղա էլ ունես, ուրիշ ընտանիք, պա։ Գներ, խնդրում եմ, հորդ էդ մի վիճի էլի։ Չեմ հասկանում, ստեղ տղաների համար բան չկա։ Ո՞վ ասաց։ Դե մենակ աղջկական բաներ ա։ Մի րոպե, արի։ Տղամարդկանց համար այս ինչ է թեր կարամ առաջարկեմ։ Ես ինչ է որ։ Սափրվելուց հետո լոսյոն ա օգտագործման և մաշկը խոնավեցնող կրեմ։ Աղջկի սափրվեմ, հա։ Համ էլ կտարբերվես։ Բայց փոքրերն ինչ են։ Սրանք ճամփորդության համար են հարմար, համ էլ մեքենայի մեջ։ Ո՞նց տարբերակները։ Դե ես ոչ միտք ունեի ճամփորդելու, ոչ էլ սափրվելու, ոչ էլ առավել եւս մեքենա ունեմ, բայց այդ լավ բաներ են։ Ուհ, հենց որ երբեք ոչ մի բանի համար ուշ չի։ Այ։ Տիրանը ո՞նց է։ Լավ, նոր հետն էի։ Հա։ Այսօր իրիկունը կարաս գնաս։ Գնամ։ Ինչի համար գնամ։ Եսի։ Լավ։ Լավ, ես գնացի։ Հաջողություն։
Տղաջան, ես քեզ չեմ հասկանում։ Ես քո թշնամին եմ։ Բայց դե ի՞նչ անեի։ Մամայի հետ կրվում ես ու Էրիկ չկրվում ես, մի հատ էլ կրվում ես այն դեպքում, երբ որ դու ես սխալ։ Ես եմ սխալ։ Ես որ քո ընկերը քեզ մի բան խնդրել չէ իրանի։ Պապ, ես չունեմ աղջիկ ընկերներ։ Այդ քո պրոբլեմն է։ Եկա տղա ես, մինչև հիմա նորմալ ընկեր չունես։ Ես չասեցի ընկեր չունեմ, ես ուղղակի աղջիկ ընկերներ չունեմ, որովհետև պապ, տղամարդու կնոջ մեջ չի կարա ընկերություն լինի, որովհետև այդ հարաբերությունները մի օր լրիվ ուրիշ բանի են վերածվելու, ոնց որ չգիտես։ Դու գոնե քեզ կողքից լսում ես ինչ ես խոսում։ Հա՞։ Գոնե սոլիդարություն ցուցաբերես, մորդ աչքի առաջ ինձ վարկաբեկում ես։ Ես ճիշտ եմ խոսացել։ Լեներից կտայ, որ խփի, պապ, խփի։ Սովոր եմ արդեն։ Լավ, սխալ եմ։ Ենթադրենք սխալ եմ։ Ծնողներով վիճում ենք։ Գոնե փորձես խաղացնես այդ իրավիճակը, դու կրակի վրա յուղ ես լցնում։ Լավ, չեմ հասկանում, ճիշտ խոսալը երբանից դարավ վատ բան։ Դու ի՞նչ ես հասկանում, որ ճիշտ էլ խոսաս։ Հետո մեծ-մեծ խոսալը դա չի նշանակում, որ դու ճշմարտությունն ես ասում։ Դա ճշմարտության հետ ոչ մի կապ չունի։ Բայց ինչի հետ կապ ունի։ Տգիտության, տղա ջան, դու տգետ ես։ Լավ, պապարի չշարունակ, անկելի մեկակով այդ անիմաստը խոսալը։ Ու մի բան էլ, եթե ուզում ես քո ընտանիքի հետ գոնե մի քիչ լավ հարաբերություններ ունենաս, հարգանքդ ավելի շատ ընտանիքի տրամադրի, քան կոլեգաների, պապ։ Գնել։ Գիտեք, դպրոցի հետ համարյա մեկտեղ գնացել եմ երաշտական։ Հա, ոնդե շատ երեխեք կային, ովքեր հա, չեմ ամաչի ասում, որ ինչ-որ միտեղ ինձնից տաղանդավոր էին, ինձնից շատ էին ուզում հասնեին բարձունքների։ Ու հետո դե պարզ է, ուսումնարան, կոնս ու գնալով իրանք մաղվում էին, հա, մաղվում էին ու ավելի քչանում էին, ինչ-որ իրանց պատճառներով։ Հետո մի պահ հետ նայեցի ու հասկացա, որ իմ հին ծանոթներից մնացել եմ մենակ ես։ Հետո հասկացա, թե ինչի։ Երևի թե իրենցից մենակ ես էի, որ չէի պատկերացնում կյանքը առանց այս ամեն ինչի, առանց նվագելու, երգելու ու հա, մինչև հիմա չեմ կորցրել իմ գերազանքները ու վստահ եմ հասնելու եմ, բայց ստե կա մի հատ բան, որ իմ համար շատ կարևոր է դարձել։ Բենդը վաղուց իմ համար անհրաժեշտություն չի, բայց կարևոր է, ու եթե ձեր համար էլ ինչպես ինձ շատ հետաքրքրում է բենդի վիճակը ու կարևոր է, եկեք սկսենք նորից։ Ապրեք։ Լավ, բայց ես անպայման ուզում եմ հարցնել, իսկ ես լինելու եմ։ Իհարկե լինելու ես։ Դե թե նորմալ նվագես ու նվագելուց բացի ուրիշ բաներով չզբաղվես։ Լավ, իսկ կլինի իմ պայմաններ իմ կողմից։ Անիմաստ գլուխ չես տանելու, անդադ նկատողություն չես անելու, կլինի։ Հա, ամենեն դեպս ես կա ժամանակ անիմաստ չի եղել։ Եթե առիթ լինի ու պետք լինի, պայմանավորվեցինք։ Իսկ դու Մայա։ Դե եթե ճիշտն ասեմ, այս ամբողջ ընթացքում ընդհանրապես չէի մտածել նվագելու մասին, բայց քո խոսելու ընթացքում, որ խոսում էիր, մի տեսակ կարոտ զգացի ու նրիվ հասկանում ինչ ես ասում։ Հա, այդ մեկը ճիշտ ես, կարոտը խեղդում է, որ պատկերացնեք, մի քանի օր առաջ երասից նվագում էի։ Դե լավ, դե մի չափազանցրեմ, իսկ հիմա եկեք գնանք փորձի։ Գնացեք։ Հա, հայկիկները։ Այս պարտու շվաքում իմ հոգին երեցին աչկերը
երկնագում, ես ինչու սիրեցի աչկերդ կապուտակ, իմ սիրտը այրեցիր հայացքով ուր կրակ, սեպյուրի հետարի քո կարող Հայուհի գեղեցի այս պարտու շվակում, իմ հոգին գերեցի աչկերը երկնագում, իմ հոգին գերեցի աչկերը երկնագում։ Սոն, ես վերջացրեցի։ Դե հիմա այդ ներքերի վարժությունները։ Լավ էլի, ման դու ասա։ Կամաց խոսա, Տիրանը քնած է։ Մինչև բոլոր վարժությունները չանես, չես խաղալու եղավ։ Չեմ ուզում անամ։ Հայք քո ուզելով չի, այդ պետք ա։ Բայց արդեն քնելու ժամն ա։ Քնելու ժամն ա, բոլոր մարդիկ քնում են, իսկ քո աղբերը գնում ա գործի, ու գիտես ինչի, որ դու այսօր սոված չմնաս։ Ու քեզ թվում է Տիրան դուր ա գալիս, ինքը դա ուզում ա անի։ Չէ, ամեն ինչի որ պետք ա ուզելով անես, ու եթե Տիրանը աներ այն ինչ Տիրան դուր ա գալիս, ինչ ուզում ա, դու այսօր սոված կմնայիր, Հայկո։ Տանիք էլ չենք ունենա, դրսում կքնեինք։ Զզվում եմ ձեզանից, ինչքան վարժություն ուզում եք կանեմ։ Տի, արթնացել ես։ Տի, ես հետ ասեի անում։ Տեսնել որ չհամոզեին կանեչ։ Խաբում ա, ես ինչ սկզբանը դաս էի անում։ Կուզես հաց դնամ, ընտաս նոր գնաս։ Երեխեք ջան, ինձ մենակ մի բան ա պետք, որ դուք միշտ իրարը ցանցնում եք, որ հանկարծ չկրվեք ու միշտ սիրեք իրար։ Բայց ժամանակ ես կիմանամ, որ ինչ անում եմ, այդքան էլ վատ չի։ Ինչ ես անում։ Ոչ մի բան, աշխատում եմ։ Դե լավ, հաց կերեք, գնացեք քնեք։ Ես էլ գնացի աշխատանքի։ Տեսնամ հոլ ինչքան փողոտով էր մամոտ։ Հելի նրանից, հա։ Քիչ ա։ Հելի չունաս էր։ Չէ, հերիք չի։ Լավ, կխնդրեմ գնել է, ժանով կտա։ Հա, հաստատ։ Ո՞նց եք։ Դե լավ, Մայա, ես կզանգեմ քեզ։ Հա, օքեյ։ Չխանգարը։ Լավ նվագեցինք, չէ։ Վերջեր։ Ասում եմ, չէ, երաժշտությունը բուժում ա։ Համաձայն չես ինձ հետ։ Չէ, համաձայն, ուղղակի կան հիվանդություններ, որոնք չի բուժում։ Մայք եսը կամաչ լավ լինելու, օքեյ։ Ես իմ։ Արի գնանք միտեղ նստենք, էլի։ Ուղղակի… Չես ուզում։ Չէ, ուղղակի Ջենի հետ… Հա, լավ, օքեյ, երկ է ուզում։ Լավ, դե արի։ Սյուզինա։ Ողջույն։ Ողջույն։ Կարելի՞ է։ Հա, իհարկե, ներս արի։ Չեմ խանգարում։ Չէ, ուղղակի չես սպասում։ Հա, ուղղակի աշխատանք վերջացրեցի, ասեցի գամ տեսնեմ ո՞նց եք։ Շատ լավ ես արել։ Սա նաև քո տունն է, ինձ որ իմացի, երբ ուզես կարաս գաս։ Գնամ, ինչ որ բան բերեմ քեզ հյուրասիրեմ, կարող ա՞ սուրճ ուզես։ Բարև։ Բարև։ Սոնին սուրճ։ Նախ ուշապ երկրորդել ես աղջիկը դրսից հա եկել, այնպես որ թե հյուրասիրի։ Հա, թեյ կխմեմ։ Իսկ ինչ թեյ։ Սոն, դու նստի, ես կպատրաստեմ, լավ։ Չեմ, մանե սպասի, ես… Սոն, ես ինքը նստելու ենք այստեղ ու անհարմար դրության մեջ չկարողանանք խոսենք, իսկ դուք կզորուցեք, մինչև ես թեյը բերեմ, լավ։ Լավ։ Որ բանա փոխվել։ Ճիշտ ասած, ես էլ չգիտեմ թե ինչա փոխվել, բայց ես դուր ա գալիս այս փոփոխությունները։
Իսկ Տիրանը? Տիրանը քիչ առաջ գնաց աշխատանքի։ Աշխատանքի, հա՞։ Հա, ուշագալում։ Գիտես, իրականում չէի ուզում բենդը բացի, բայց հա, Միքոն ինձ կարողացավ համոզել։ Երևի թե ինձ ավելի լավը։ Հա, ու շատը չեմ ուզում ամպագորգոր բաներ ասեմ, բայց հա, շատը քո Ջենի համար։ Իմ ու Ջենի։ Հա։ Ուզում եմ հասկանալ, մտածում ես մենք առանց քեզ ոչ մեկ ենք։ Ես ընդհանրապես դա նկատի չունեմ։ Բայց այդ ինչ նշանակում։ Դե իրական օրինակ չի ուզում, որ պարապ մնայր։ Ով գնում գալիս ինձ ա կպնում, էլի։ Իսկ եթե անկեղծ մի պատճառ էլ կա, ուզում եմ ամեն օր քեզ տեսնի, հա, աչքիս առաջ լինիր։ Այդ արդեն ուրիշ հարց է։ Մայա, ուրենց ինչ եղար։ Չեն, զբաղված եմ, հիմա չեմ կարող Ավոյի հետ։ Ես գնելու հետ արդեն պայմանավորվել եմ։ Դե ինչ անենք, զանգեմ էլի քեզ ջան։ Բայց ես ինչ անեմ, գոնե փողը դուր գնամ վերցնեմ։ Ջան, խոսակ։ Ինչ լավ է։ Ջենին էր։ Հա, գալիս ես։ Ինչ են այսօր բոլորը որոշել նյարդերից ազդել։ Ոնց, չգիտես։ Այս աշխարհը որ ստեղծվեց, այդ հատուկ նրա համար էր, որ բոլորը ներվերից ազդեն։ Ինչ հետաքրքիր ա չէ դառնա։ Երկչի գործ ես անում, միատել առաջադրանքներ ես կատարում։ Ոչ մի հետաքրքիր բան չկա։ Իսկ իմ համար հետաքրքիր ա։ Ես ամեն ինչի իմ համար ոնց որ խաղ լինի։ Դու խաղեր խաղում ես։ Ես տենց բաների ժամանակ չունեմ։ Դրա համար էլ չես հասկանում ինձ էլի։ Բայց քեզ հալալ ա Տիրան։ Ուրիշ մեկը լիներ քո տեղը, շուտվանից կոտրված կլիներ, դու պինդ ես քեզ բաղում։ Դու իմ կյանքում սկի մի օր չէիր ձգի։ Տենց ես կարծում, իսկականից, հա՞։ Բայց դու չես էլ պատկերացնում, չէ՞, ես ամեն օր ինչ եմ ապրում։ Անկեղծ ասած, քո մասին չեմ էլ մտածում, որ մի հատ էլ պատկերացնեմ։ Ես էլ վերցրու, մենք կլիենտներ ունենք, ում ապրանքը պետք է արձեր ընտանք։ Մանավանդ երբ որ զեղչ ենք անում իրանց։ Զեղչ։ Նախեցի քո աշխին չի։ Ես քեզ ժամը կոորդինատները կուղարկեմ, կգնաս կտաս։ Վտանգավոր չի։ Չէ, մեր 1000 տարվա կլիենտն է։ Լավ։ Ապրեք շատ շատ երեխեք, ձեզ էլ անհանգստացրել եմ, չէ՞, կներեք ինձ, վաղը հաստատ դասի եք։ Խնդիր չկա, Սյուզ ջան։ Հա, Սյուզ ջան, երբ ուզում ես հանգիստ կարաս գաս։ Թեյները շատ համեղ էր, իսկապես։ Իսկ Տիրանին ինչ-որ բան փոխանցենք։ Հա, չէ, ինչ պետք է փոխանցեք։ Լավ, ուրեմն կասեմ, որ եկել ես։ Դե լավ, ես գնամ, բարի գիշեր ձեզ։ Բարի գիշեր։ Պակա, Սյուզ ջան։ Արի, հասկանում եմ, ի՞նչ էր նշանակում։ Ի՞նչ է ամեն ինչը նշանակում։ Սոն ի՞նչ ա եղել։ Եթե աղջկան ձեռքը առնելու նոր տարբերակ ես որոշել, ասեմ, որ տգեղ ա։ Սոն, բայց ո՞վ ա ձեռքը առել։ Դե ես ամոք Ջերեկոյի ընթացքում ուզում եմ հասկանալ, թե որտեղ մի բան է ինչի, բայց այտենց էլ չհասկացա, ման է։ Սոն, իսկ չեմ կարա ես հյուրերին նորմալ ընդունեմ։ Ոչ թե չես կարա, այլ ընդհանրապես ձևը տենց ա։ Բայց ախոր դու տենց չես, մանը։ Սոն, հիմա սենց եմ դժգոհ, ես։ Չէ, ընդհանրապես չէ, բայց եթե էլ չփոխվես։ Պայմանավորվեցինք։ Ահա, այդ աղջիկը երբ մինչև հիմա շոկի մեջ ա։ Արամայիս, Ավետը Մայայի հետ ինչ-որ տեղ ա գնացել։ Էլի էտ Ավետը։ Հա ինչ, Ավետը շատ լավ տղա ա, խելացի, բարեկիրթ, դասարակված։ Ուհ, այդ շփվելուց հետո Մայան ասես դարավ։ Ես այդպես չեմ կարծում, հակառակը, երբ որ չի շփվում, նոր փոխվում ա մեր երեխան։
Մայիս, կոգնես? Աշխատում եմ, Վիկա։ Սուպրես։ Մայիս, կարող եմ մի քիչ-քիչ աշխատես։ Հիմա էլ քիչ աշխատեք։ Հա։ Մարդը պետք է նաև հանգստանա։ Մայիս, ասում եմ տանը մենակ ենք, վաղը ուշ ես գործի գնալու։ Դու ավելի լավ աղջկա տերեղի։ Աղջկաս ինչ է եղել, որ նորմալ երեխա է։ Շատ կասկածելի այդ նորմալը, գիտես։ Այդ ընթացքը կանցնի կգնա։ Ինչ կա շուտ անցնի, այնքան մեր կյանքը խախանդ։ Դու տես անհետաքրքիր միշտ ես եղել, թե՞ ես վերջի շրջանում։ Կթողես աշխատեմ։ Աշխատի։ Ո՞նց ես։ Ավելի խաղաղ տեղ չկար։ Նենց ես ասում, ոնց որ Ջենի հետ սենց տեղը չի գալի ամեն օր։ Հա, դե պետք խնդիրը գիտես, որ նոր Ջենիի հետ, ոչ թե քո։ Լավ, եթե ուզում ես արի գնանք, հեսա հաշիվով։ Չէ, սպասի։ Ինչի՞։ Ամեն ինչ լավ։ Հետ ոնց։ Դե, հասկացա, որ քո հետ ես ինձ միշտ խաղաղ եմ զգում։ Դե ուրախ եմ, եթե տենց է։ Համալ ինքան եմ նեղվում, որ պապան հետ դվատախոսի։ Բայ, մայ, մորացի, աշվի տենց բան չէ, բան չկա։ Չէ, ուղակ ինքը սիրում եմ միշտ, ոչ։ Մայ, անիստ, ես ոչ պապայց տեմ նրացել, ոչ էլ հատկապես կեզ անից։ Հա, ուղակ ինքը միշտ սիրում է, որ… Անցեմ, անիստ։ Գիտես, եթե ձեզ խելոք պահեք, շատ լավ բան է սպասվում մեզ իրականում։ Շուտով ամբողջ քաղաքը մեզ են ցախոսանում, հա։ Ու մի կլուբում հանդես են գալու է, շատ։ Լուրջ։ Հա, բայց մենք խելոք ենք։ Ես ուզում եմ ասեմ, եթե խելոք պայք ու ուզեք այնքան, ինչքան ես եմ դա ուզում։ Չէ, իրականում շատ ենք ուզում, ու Ջենին էլ, գիտեմ, որ խելոք չի պահում, բայց ինքն էլ է շատ ուզում։ Դե ուրախ կլինեմ, եթե տենց լինի։ Կներես։ Ուր։ Գալու եմ, իրոք գալու եմ։ Չեն լսի, հիմա ավետի հետ եմ։ Չէ, դու ոնց որ լավ չես հասկանում ես անչ ոնց է կատարվում։ Լսի, դու հիմա չեմ կարած, զբաղված եմ, դու ինձ մի հատ կասես հասկանում որտեղ ես։ Դու չկա իրակատուն քնացի։ Հա, բա հավ այդքան չէի սպասել, հա։ Կարող չէ իր վերջացնում գործերդ։ Գնել էր զանգել։ Արդեն պիտի տար, իսկ դու չկաս։ Չես կարա վերցնես։ Մոռացար, որ փողը մոտուտ է։ Դե ուրեմն սպասի, ես վերջացնեմ, կզանգեմ գաս, լավ։ Սպանեն ինձ հիմա, դուրս չեմ գա ես։ Բա ինչ անենք։ Ես քեզ հասցե կուղարկեմ, կգնաս կվերցնես, կբերես այստեղ, այստեղ կանենք։ Ես չէ, ես մենակ չեմ կարա։ Հա, բա ես քո դայակա չեմ։ Լավ, լավ կփորձեմ, ջան, կփորձեմ։ Վախենալու բան չկա, կստացվի։ Բա ինչի համար է եկել։ Տիրան, դու լուրջ չես հասկանում, թե ինչ է կատարվում։ Ինչ։ Դե որ Սյուզեն մինչև ականջների ծայրը սիրահարված է քեզ։ Դե լավ էլ իսկ մի չափազանցրու։ Լավ, դե կարողա մի քիչ չափազանցրի, բայց նկատի ունեմ, որ ինքը քեզ շատ է հավանում։ Դե ես հիմա տենց բաների ժամանակ չունեմ, սան։ Դե ես հիմա կարելի էր գոնե մի փոքր մտածեիր էլի, վերջը։ Լավ, հետո կխոսանք։ Շատ կգաս։ Մի քիչ հետո։ Գրերեք ես, ես ճիշտ եմ, հայր վեզ։ Մայա։ Դու ես։ Դու ես։